Առաջին ծրագիրը շարունակվում է եւս մեկ անգամ ողջունում ենք մեր հեռուստատողին, այսպես խոսել ենք շատ ավելի հետաքրքիր եւ կարևոր թեմայի շուրջ։ Եվ այսպես հայ AM բարեգործական հիմնադրամի եւ բարերար սպորտի վարպետ Էմին Եղազարյանի կողմից անմիջապես Գինեսի վեցակի եւ դյուցազնագրքի բազմակի ռեկորդակիրը Ռոման Սարհադյանի տնօրենությամբ վերջերս Թալինում բացվել է հայ AM հիմնադրամի դյուցազնատուն Մարս կենտրոնը։ Եվ այդ առիթով մեր տավարում է Ռոման Սարհադյանը Գինեսի գրքի վեցակի եւ դյուցազնագրքի բազմակի ռեկորդակիր հայ AM հիմնադրամի դյուցազնատուն Մարս կենտրոնը։ Տնօրեն Բարելույս։ Բարելույս։ Դաթև Մանուկյան, հայ AM հիմնադրամի դյուցազնատուն մարզակենտրոնի ՍԱՆ մարզիչ, Բարելույս։ Բարելույս։ Համազաս Փլոյան, հայ AM հիմնադրամի դյուցազնատուն մարզակենտրոնի ՍԱՆ, Բարելույս։ Բարելույս։ Եվ Մարիամ Աբրահամյան, հայ AM բարեգործական հիմնադրամի դյուցազնատուն մարզակենտրոնի ՍԱՆ, Բարելույս։ Բարելույս, ինչպե՞ս եք։ Ռոմա, մենք ենք որ արդեն դուք ընկերն եք դարձել մեր TV-ի, մեր այս ընտանիքի եւ արդեն այսպես չենք զարմանում, երբ որ ձեզ տեսնում ենք այստեղ, որովհետեւ դուք այն մարդկանցից եք, ով չի սահմանափակվում ինչ որ ձեռքբերումներով, չի դոփում, հա, այսպես ասած մի տեղում, այլ գնում է առաջ եւ ավելի շատ անում այնպես, որպեսզի Հայաստանի Հանրապետության մեր երրագույնը մաքսիմալ բարձրացվի եւ գրանցենք ռեկորդներ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Երկար էր։ Բարձր դրամատուրգիայամբ, քանի որ մենք արդեն մեր թիմակիցներով ենք, այսպես ասած։ Մի փոքր խոսենք, այո, հայ AM-ից բարեգործական հիմնադրամի մասին։ Այո, հայ AM բարեգործական հիմնադրամը իր 20 տարվա գործնեությունը ունի, գործնեությունն է ծավալել ամբողջ աշխարհում։ Նպատակը հայերենիք սփյուռք կապերի ամրապնդումն է իհարկե տարբեր միջոցառումներով, դա կլինի սպորտ, մշակույթ, գիտություն, տարբեր բնագավառների։ Իդեմս նախագահ պարոն Նշան Աջեմյանի այս ծրագրերը շարունակաբար սկսել են իրականացվել դեռ 20 տարի առաջ ու հիմա էլ շարունակում է իրականացվել։ Եվ դրա վառ վկայությունը եղավ անցած տարի նոյեմբերի 20-ին կարևոր իրադարձության տեղի կարևոր իրադարձություն տեղի ունեցավ Քարագակատ Արագածի փեշերին ծվարած Թալին աշխարհում բացվեց հայ AM հիմնադրամի դյուցազնատուն մարզա կենտրոնը հիմնադրամի աջակցությամբ, ինչպես նաև սպորտի վարպետ բարերար պարոն Էմին Եղազարյանի աջակցությամբ, եւ իհարկե Թալինի համայնքապետարանի, իդեմս համայնքապետ պարոն Սապիանի աջակցությամբ։ Դյուցազնատան նպատակներ, տեսեք, մենք դյուցազուններ ունեինք, բայց տուն չունեինք, այսինքն ստեղծել պայման, հնարավորություն, որպեսզի մեր երիտասարդները, այսինքն մինչ այդ յուրաքանչյուրը անհատ ինչ որ կերպ մարզվում էր։ Այո, յուրաքանչյուրը անհատ մարզվում էր, դե ոչ բոլորը, որովհետև սա նաև սիրողական, այսպես ասած, մարզ կարող են գալ սիրողական սպորտով զբաղվել, ճիշտ է, չենք իդենտիֆիկացնում նույնացնում մյուս ֆիթնես ակումբներին, որովհետև մեր հայ AM հիմնադրամի դյուցազնատուն մարզակենտրոնը տարբերվում է մյուս ֆիթնես մարզակենտրոններից նրանով, որ մեր առաջնային նպատակն է պատանի հայ երիտասարդներին, թե աղջիկ, թե տղա, ներգրավել եւ ուղղորդել հայկական դյուցազնագրքում եւ Գինեսի համաշխարհային ռեկորդների գրքում։ Դա մեր առաջնային նպատակն է։ Եվ մենք հունիսին պատրաստվում ենք արդեն առաջին միջոցառմանը, որտեղ միաժամանակ սահմանվելու են Գինեսի 6 ռեկորդ։ Ահա, հենց խոսենք այո, ռեկորդների մասին խոսենք, որոնք սպասվում են։ Այո, այո, եւ ես էլ եմ սահմանելու իմ հերթական 7-րդ ռեկորդը։ 7-րդ ռեկորդն է։ Արդեն փաստացի 6 ռեկորդ ունեմ գրանցված Գինեսի 6-ակի ռեկորդակին։ Վերջին ռեկորդը ուղղաթիռից քաղտրությունից ցկումներ է։ Այո, դա հիշում ենք։ Այո, դա կարծես։ Իսկ որն է լինելու 7-րդը։ 7-րդ ռեկորդը լինելու է իմ նախկին ռեկորդն եմ թարմացնելու պտտաձողի վրա գոտկատեղի շուրջ 7 պտույտներ 1 րոպեում կատարել եմ 38 պտույտ։ Հիմա իմ ռեկորդը ես թարմացնում եմ։ Ինքսինս ես իմ ռեկորդը թարմացնում եմ 40 տասնյակի մեջ արդեն։ Այլ ազգի ներկայացուցիչներ, որոնք փորձում են գերազանցել։ Չի եղել ներկայացրությամբ իմ ռեկորդն է, եւ ես իմ ռեկորդն եմ փորձում բարելավել։ Տաթև Մարիամ, դուք էլ պիտի ռեկորդն սահմանեք։ Մի փոքր դրա մասին էլ խոսենք։
կանելու եք ռեկորդներ, որոնք ոչ ոք դեռ չի կատարել։ Այո, աշխարհում դեռ ոչ մեկ չի կատարել ռեկորդը։ Ես եւ Մարիամն ենք ուզում սահմանենք պատին ամրացված հենակների վրա, հորիզոնական դիրքում, իմ ծնկները ծարած վիճակում, Մարիամինը օդի մեջ ոտքերը, ծնկները աջև ձախ թեքումներով արտակորում վարժություն։ Ճիշտ հասկացանք, հա, այսպես աջ եւ ձախ, էլ։ Այսինքն Մարմին ամբողջությամբ օդի մեջ է լինում։ Ոչ մի, այսպես ասած, հենակ չի լինում, մենակ ոտքերով է, ոտքերով է ամրացվում, ոտքերի վրա է ամբողջ ուժը, ծնկների։ Ինքը հորիզոնական դիրքում է գտնվում, աջ եւ ձախ թեքումներ, արտակորում առաջ վարժությունը։ Ռուսյան թվիստ այդպիսի վարժություն է կոչվում 1 րոպեում։ Գինեսի գրքում չկա, առաջինը Տաթևը եւ Մայրամն են փորձելու։ Դե հանձնաժողովը սահմանել է 1 րոպեում նվազագույնը 10 հատ, բայց ես եւ Մայրամը ուզում ենք գերազանցել։ Դե կարելի ասել, աշխատում ենք այդ ուղղությամբ, որ գերազանցել։ Շատ լավ, դուք անկեղծ ասեմ, հիմա հա ձեզանից երևում է, որ դուք մարզվում եք, ձեր կառուցվածքը սենց մարդ, դուք շատ նեյրոս։ Ահա եւ այնքան համես, այո, ես պետք է սահմանեմ ռեկորդ։ Դուք ոչ եք սահմանելու այդ ռեկորդը։ Ոչ ոք չի սահմանել, շատ համես, լուրը էսպես, այո, այո, հնազան։ Այսինքն պարտադիր չի, հա, մենք սենց նայենք մարզիկի սենց կեցվածք տեսնենք, գաղտնիքը ինձ դրանով չի։ Այո, պարտադիր չի։ Որ տեսնենք այս ամենը։ Մարդկանց մեջ կա թաքնված այդ ասում այդ տաղանդը։ Մենք չենք պատկերացնում, որ Մայրամի մոտ կարա լինի դա։ Եվ պատահաբար մարզումների ժամանակ Տաթևը հայտնաբերում է նկատեցինք Մայրամի մոտ այդ գերբնական ուժը Մայրամի մոտ, եւ աշխատում ենք, որ թվերը գերազանցենք հանձնաժողովի ռեկորդի սահմանային չափով։ Համազաս բրուքել գերազանցելու եք, մի մտածեք, փորձել եք գերազանցել։ Փորձելու եմ գերազանցել հույն մարզիկի ռեկորդը, պտածողի ծկումներ ձեռքերը փոխելով վերև ներքև։ Այսպես թարսև շիտա։ Շատ բարդ է, 1 րոպեում։ 1 րոպեում պետք է կատարեմ 28-ից ավել, հիմա 28-ը կատարել է, էլի, հույն մարզիկը։ Պետք է գերազանցեմ 20 թվականին։ Մարզումների ընթացքում ես միշտ գերազանցում եմ հիմա։ Այսինքն գոնե 30-ը կանեք։ 30-ը պետք է անցնեմ։ Ճիշտ ասած 30-ն էլ անի դա ռեկորդ է, 29-ը հատն էլ է ռեկորդ։ Ես ուզում եմ 30-ը անցնեմ, որ մի քիչ երկար ժամանակ անցնող չլինի։ Մնա իրեն ռեկորդը։ Ռեկորդը ձեն է լինելու, որովհետև երբ որ դուք դեռ նոր մտակ տաղավար, ողջունեցինք միմյանց, ողջունելուց հետո ես մի քանի րոպե ձերս էի այդպես ուշքի բերում։ Ես ուզում եմ հասկանամ այս հզոր սենց ընտանիքի, այնու որ ասում եմ փոքր սենց հիմա ընտանիքն է, հա, այստեղ, եւ շատ հետաքրքիր է նախ եւ առաջ ձեր կարծիք, որովհետեւ սենց ձերը չշփվեցինք առանձնապես, ըստ ձեզ, հա, կարեւորությունը այս կենտրոնի բացման հետ կապված ի՞նչ եք կարծում, որն է հիմնական մեր նպատակը, հա, այս ամենի, եւ որքանով այն կգրավի եւ ներգրավի երիտասարդությանը։ Դե պետք է զարգացնենք այս ամեն ինչը, որովհետև համաշխարհային դեռ չկա աղջիկ, հայ աղջիկ ռեկորդակիր, հայուհի դեռ չկա, ու մենք գերազանցելով կլինենք առաջին հայուհիները աշխարհի ռեկորդերի։ Ակումած Թալին աշխարից արդեն ունենք։ Բայց չէ՞ դեռ ինչու հենց Թալինում։ Սկիզբը դրեցինք հենց Թալինում։ Թալինում բացեցինք։ Թալին քաղաքի գյուղերի հզոր երիտասարդներին, թե տղաներին, թե աղջիկներին ներգրավում ենք այս սպորտի մեջ։ Դե գիտեք, հիմա այս վերջին տարիներին աղջիկներն էլ ֆիթնես հաճախում են, եւ դա իհարկե պետք է ընդհանրապես առողջ մարմին, առողջ կեցվածք, կանացի, ճիշտ է, դա պահվում է, բայց բնականաբար մարդկային հնարավորությունները ճիշտ է գալիս է միտեղ սահմանափակվում են, բայց քանի մարդ 7000 տարիքում է պետք է օգտագործի իր առողջ ապրելակերպը, առողջ դասերակությունը, որովհետև մենք ծնել ենք հզոր սասունցի Դավիթներ եւ շարունակելու ենք հզոր տղաներ ծնել եւ հերոս հանձինս հերոս մայրերի, եւ մենք էլ տալիս ենք այդ մեր երիտասարդներին հայեցի դասերակություն եւ առողջ ապրելակերպ, որը կնպաստի անձի ներդաշնակ եւ համակողմանի զարգացմանը, թե ֆիզիկական առումով եւ թե մտավոր։ Պետք է երկուսն էլ համատեղ ենք, այսինքն պետք է յուրաքանչյուր ոք, որ մտնում է մարզասրահ, ինքը պետք է պայքարի ինքը իր հետ։ Այսինքն հայելին երբեք չի խաբում, չի ստում, նայում ես հայելուն եւ պայքարում ես ինքդ քո հետ, եւ հասնում ես արդյունքի։ դա տարիների քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Շատ ժամանակ իմ սաները, երեխաները հարցնում են, ընկեր Ռոման, ոնց կարող ենք նմանվել ձեզ, պես ռեկորդներ սահմանեմ, սահմանենք։ Ես ասում եմ, որ դա
մի օրվա չէ, երկու օրվա չէ, մի ամսով չէ, դա տարիների քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Արդեն 11 տարի ես այս սպորտի մեջ եմ։ Շատ լավ, Մարս կենտրոնը հիմա կա, շատ հետաքրքիր է սաները, հա, քանիսն են հիմա եւ որ տարիքային խումբն ավելի շատ հիմա դիմում։ Եվ եթե ընդունելություն լինում է, քանի տարեկանից կարող է։ Ինչպես նշեցիք, օրինակ ինձ հետաքրքիր է նաեւ, եթե ինչպես դուք ասեցիք, յուրաքանչյուր մարդու մեջ կա հակնված այդ տաղանդը, հա, եթե կարելի ասես նշել, ինչպես ենք բացահայտում եւ ինչպես հասկանանք։ Ընթացիկ մարզումների ընթացքում մենք բացահայտում ենք, այսինքն մեկի մոտ կարող է լավ քանի ստացվել։ Օրինակ մեր սաներից մեկը Արտակ Սարոյանը պատրաստվում է 1 րոպեում 82-ից ավելի քանի ստանել, աշխարհում չկա։ Գինեսի հանձնաժողովը սահմանել է 82 թիվը, ինքը 85-ը արդեն կատարում է։ Մեկի մոտ ձգումներ դեպի վեր վարժությունն է ստացվում, ինչպես համազասպի մոտ։ Մյուսի մոտ արտակորում առաջ վարժությունն է ստացվում, կոնկրետ ասենք Մայրամի եւ Տաթևի մոտ ստացվեց։ Ընտունելությունը, տեսեք, 8 տարեկանից ենք ընտունում երեխաներին, մոտ 2 տասնյակից ավելի երեխաներ ունեմ, անձամբ մինչև 16 տարեկան, 8-ից 16 տարեկան երեխաների մարզումները ես եմ իրականացնում, կանանց եւ աղջիկների պարապմունքն էլ իրականացնում է Տաթևը։ Եվ ունենք նաեւ սիրողական տղաների պարապմունք դրան զուգահեռ։ Շատ լավ, Ռոման, եւ գիտեք ինչն է հետաքրքիր, հիմա համոզված եմ շատերը մեր հեռուստատողներից, ովքեր որ ունեն ցանկություն եւ մտածում են ձեզ նաեւ դիմելու, ինչ է տալիս, հա, այս ամենը երիտասարդությանը եւ մարզիկներին առհասարակ։ Այս հավելեմ հարցին, իհարկե, արդյոք սա եթե ծնողները չէ լինում են, որ ցանկացել են փոքր ժամանակ գնալ, ծնողները չեն տալիս, այլ ցանկ երեխաները, երեխաներին տանենք, որ, չէ, այդպես է լինում, դա էլ, այդ հարցին էլ խնդրեմ պատասխանեք։ Դե հենց էտա, ցանկացել են, բայց չի եղել այդ տեղը, վայրը, հնարավորություն չի եղել։ Չգիտեին ուր դիմեն։ Այո, այո, եւ Թալին աշխարհում առաջինն ենք, մենք բացեցինք եւ սկզնավորողը մենք հանդիսացանք։ Իդեմս ՀԱԵՄ-ի հիմնադրամի այդ ծրագիրը իրականացվեց։ Եվ բնականաբար այստեղ, այո, գալիս են մարզվելու, ինչ է տալիս, սա տալիս է ճանաչում։ Գիտեք ոնց, Գինեսի ռեկորդների գրքում ներգրավելը տալիս է ճանաչում, փառք։ Եվ իհարկե այն, որ մենք մեր դրոշն ենք ներկայացնում, մենք մեր երկինն ենք ներկայացնում, դա արդեն ամեն ինչից վեր է։ Նյութականը դնենք մի կողմ, միանշանակ։ Միանշանակ, եւ բնականաբար մենք էլ միշտ պայքարում ենք նամանավանդ, որ մենք շրջապատված ենք ճշնամիներով, մեր ազգը միշտ հզոր է եղել եւ մեզ պետք են հզոր սերունդ, ֆիզիկական ուժեղ դասիրակություն մենք պետք է տանք մեր սաներին, մեր երեխաներին։ Շատ լավ, շնորհակալ ենք ձեզ իսկապես, որ նախ այսքան լավ, չգիտեմ, մենք ուղղակի հպարտ ենք, շատ հպարտ ենք եւ սպասում ենք ձեզ արդեն, երբ ռեկորդները գրանցած լինեք։ Եվ համոզված ենք, որ այս մի կենտրոնով չենք համանափակվի, հա, հուսանք, որ Հայաստանի հարաբերական մասնաճյուղեր իհարկե կստեղծվեն։ Տարբեր բնակավայրերում մասնաճյուղեր կստեղծվեն, իհարկե, որպեսզի տարբեր նաև ուրիշ մարզերից էլ կարողանանք ներգրավել երիտասարդությանը սպորտի ասպարես։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեր տեղավորում եք։ Ձեզ էլ ենք շնորհակալ։ Այս պահին կլինի Գովաստ, որից հետո կշարունակենք առաջին ծրագիրը։ We'll be right back.